Սուրբաննա եկեղեցու հարևանությամբ ՀՀՄ կենտրոնական գրասենյակում Աստվածաշունչ Մատյանի վերաբերյալ բանախոսության ժամ է։ Օրեր առաջ Մայրաթորի սոցիալական ծառայությունների գրասենյակի պատասխանատու Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն իր սոցիալական էջերով աշխարհի ամենակարևոր գրքի մասին զրույց հանդիպման հրավեր էր տարածել։ Արձագանքել են շատերը ՀՀՄ գրասենյակի ընթերցակ դահլիճում ամենատարբեր մասնագիտության շուրջ 70 երիտասարդ է հավաքվել մասնակցելու այդ հանդիպմանը։ Տեխնիկական պատճառը հասնելու Աստվածաշնչյան ընկերության առատաձեռնություններ Աստվածաշնչեր նվիրելու։ Մյուս կողմը ՀՀՄ կենտրոնական գրասենյակի բարի կամեցողություններ, որ սիրով տարածքը տրամադրեցին եւ ես էլ առիթը օգտագործեցի հենց երիտասարդներին հավաքելու ՀՀՄ-ի փեշերի տակ եւ Սուրբ գրքի խոսքով միասին զորանալու առիթ ունեցանք։ Երիտասարդա շրջանակներում շատ մեծ հետաքրքրություն կա, շատ մեծ ոգևորություն, խանդավառություն ոչ միայն Աստվածաշնչի հոգևոր կյանքի վերաբերյալ, այլ նաև եկեղեցու կյանքի վերաբերյալ։ Իրեն շատ հետաքրքիր է հոգևորականները, հոգևորականությունը, հոգևորականների անձը։ Ես կապում եմ դա մեր իրականության մեջ, նաև մեզ պատահած վերջին շրջանի մի քանի տարիների խնդիրներին, համազգային, ազգային, պետական, հայրենական, եւ մի տեսակ նաեւ երիտասարդությունը այսպես համախմբված է եկեղեցու շուրջ կամ եկեղեցու մեջ է փորձում իր պաշտպանությունը գտնել։ 2024 թվականի հունվարի 1-ից Տեր Մարկոսը կյանքի է կոչել Սուրբ գիրքը 1 տարում նախաձեռնությունը, քանի որ ինչպես Տեր հայրն է ասում, Սուրբ գրքի կանոնավոր ընթերցանությունը մեծ օրհնություն ունի իր մեջ եւ Տիրոջը ճանաչելու ամենակարճ ճանապարհն է Աստծո խոսքի ընթերցանությունը։ Ամենօրյա Սուրբ գրային ընթերցումներով յուրաքանչյուր ոք ըստ նախապես մշակված ուղեցույցի օրական տրամադրելով ընդամենը 25 րոպե հնարավորություն ունի կարդալ ավետարանը 1 տարում։ Անցած 2 ամիսներին մարդկանց ցուցաբերած ակտիվությունը անսպասելի միևնույն ժամանակ պարտավորեցնող է եղել։ Սովորաբար ամեն օր առավոտյան ժամը 7:30 Facebook-ում հայտնվում է ընթերցումը եւ դրանից հետո գնում են սոցիալական մյուս հարթակները։ Հիմնականում Facebook-ում եւ Telegram-ում են հայտնվում, որտեղ խումբը միայն այս Սուրբ գրքի ընթերցման համար ձևավորված խումբը Telegram ալիքի մեջ է, բազմաթիվ, բայց բոլոր սոցիալական բոլոր հարթակները փորձում ենք օգտագործել մարդկանց բերելու։ Այսքանով հանդերձ մի կարևոր բան կա, որ շատ կուզենամ բոլորին հասնի սա։ Սա սկիզբն է դեպի եկեղեցի ճանապարհի, որովհետև online, թվային, վիրտուալ հնարավորությունները օգտագործելը ես միշտ քաջալերել եմ, սակայն դրանք անիմաստ են, դրանք չարիք են, եթե այդ ճանապարհով մենք մարդուն չենք տանելու դեպի եկեղեցի, որտեղ հաղորդության միջոցով իրական հանդիպումն է Աստծո հետ։ Մնացածը հեքիաթ է, մնացածը խապկանք է եւ շատ վտանգավոր։ Բանախոսը հարց ուղեց ներկաներին, պատահել է, որ ձեռքն առնեն Սուրբ գիրքը եւ չկարողանան կարդալ մինչեւ վերջ։ Տեր հոր խոսքով դա հեշտ բան չէ, ինքը եւս անցել է այդ դժվարին ճանապարհով եւ երկար մտմտացել, թե ինչպես կարող է օգնել առաջին անգամ Սուրբ գիրքը ձեռքն առնող մարդուն։ Առավել դժվար է կարդացածն ինքնուրույն ընկալելը։ Սուրբ գիրքն իրենից ներկայացնում է 75 տարբեր գրքերից կազմված մի գրապահարան եւ հարկ է այնտեղ դրված յուրաքանչյուր հատորը ընթերցել առանձին-առանձին։ Օրենքները, պատմական իմաստասիրական գրքերը, մեծ ու փոքր մարգարեների կամ երկրորդականոն գրքերը, Նոր Կտակարանյան 4 ավետարանները, Գործ Կարաքելոցը կամ Արաքելական եւ Ընդհանրական թղթերը։ Տեր հայրը հորդորեց հարցեր ունենալու դեպքում դիմել հոգևորականներին, միևնույն ժամանակ մասնակցել մեր եկեղեցում կատարվող ամենօրյա խորհրդապաշտական արարողություններին, իսկ թե այդ ընթացքում Տերը որքան օրհնություն ու շնոր կտա, կտեսնեք եւ կհամոզվեք, ինքներդ ասում է Տեր հայրը։ Ուրախ ենք, որ առաջին հերթին Վեհապար Հայրապետի օրհնությամբ մեր գործունեությունը շարունակում ենք եւ մեր հայոց կաթողիկոսի նաեւ հորդորով եւ հայրական թելադրանքով մեծ ուշադրություն ենք դարձնում երիտասարդների հոգեվոր կրթությանը։ Մենք ունենք 2 նոր ծրագիր, ուրբաթ երեկո կատարում ենք հանգստյան ժամերգությունից հետո խոկման արարողություն, հիմնականում երիտասարդներ են մասնակցում, իսկ իրակի օրը հավարտ Սուրբ պատարագի գրասենյակի դալիճում, մեծ դալիճում երիտասարդական քննարկում է օրվա խորհրդի նվիրված։ Ես բժշկականից աշակերտ եմ, այսինքն, եւ ես դերեկացա համացանցից եւ հետաքրքիր էր ինձ եւ շատ սիրեցի եւ շատ հավանեցի ես
այսօրվա հանդիպումը։ Եվ վստահ, եթե ուրիշ անգամ լինի, ես էլի կգամ։ Աստվածաշնչի մասին ընդհանուր պատկերացում կազմեցինք, ինչ է հին կտակարանը, ինչ է նոր կտակարանը, ինչպիսի գրքերից է ընդհանրապես կազմված, որ դարերից է, ինչքան հնուց է գալիս, եւ ընդհանուր առմամբ ծանոթացանք, եսպես ասեմ, գրքերին, ու շատ ուրախ եմ, որ Աստվածաշունչ ենք նվեր ստանալու, ինչը հաստատ ընթերցելու ենք։ Նորությունը, որ ունեցա, ավելի սերտ, ավելի հեշտ սերտողությունն է, թե ինչպես կարելի է կարդալ Աստվածաշունչը մեկ տարում, բնականաբար ավելի հեշտ դյուրին ճանապարով։ Ես ավելի խաղաղ, ավելի հանգիստ եմ գնալու այստեղից տուն, ու ամեն անգամ, երբ երիտասարդ միության ժողովներին գալիս եմ, նույնիսկ զգացողությունն եմ ունենում։ Սովորեցի, թե ինչպես կհասցնեմ կարդալ մի տարում Աստվածաշունչը, ինչը ինձ որ շատ անհրաժեշտ է, որովհետև ժամանակի սուղության պատճառով օրեր շարունակ չես հասցնում կամ ինչ-որ, այնպես շատ օգտակար դասընթաց էր։ Հանդիպման վերջում մասնակիցները ավետարանի վերաբերյալ հարցեր ուղեցին Տեր Հորը և ստացան պատասխաններ։ Ստացան նաև Հայաստանի Աստվածաշնչային ընկերության կողմից տրամադրված Աստվածաշունչ մատյանները։ Լիաննա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։